Հերթական ուսումնական օրը Կապանի արվեստի պետական քոլեջի ուսանողները սկսել են ոչ թե լսարանում, այլ տնօրենի աշխատասենյակում։ Պատմում են կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունում ստացած տպավորությունների մասին։ Նաև ցույց տալիս պատվոգիրն ու նվերները։ ԿԳՄՍ-ի Եկնախշուն զրուցանին խորագրով մրցույթից են հաղթանակով վերադարձել։ Մրցույթն ավանդական է եւ չափազանց ընդգրկուն, այս անգամ նվիրված Արցախի ոչ նյութական ժառանգության հանրահռչակմանը։ Կապանի արվեստի քոլեջի սաների պատրաստած տեսանյութը լավագույններից մեկն էր։ Հեղինակ Նատալիա Բաղդասարյանն ընդգծում է աշխատանքը եղել է թիմային։ Ժամանակը քիչ էր, բայց փորձել են հաշվի առնել յուրաքանչյուր մանրուկ։ Պահանջներն հստակ էին, դրանցից մեկն էլ 1 րոպեն չգերազանցելն էր։ Դժվարը այն էր, որ պետք է այդքան ասելիքը տեղավորեինք 1 րոպեի ընթացքում։ Ինչքան էլ օպերատորի հետ ճշտեցինք, արեցինք, ինչ էլ արեցինք, դարձավ րոպե 44 վայրկյան։ Կրճատելով եկանք, հասանք մի րոպեի։ Շատ հետաքրքիր բաներ կար, որ դուրս մնաց, բայց ոչինչ։ Կարևոր արդյունքն էր, մենք շոշափեցինք համարյա թե արցախյան բոլոր ոչ նյութական արժեքները։ Որպեսզի Արցախի բարբարը հնարավորինս ճիշտ հնչի, օգնության է հասել արցախցի դասախոսը։ Ասում է, մրցույթն ընդգծեց բարբարի կարևորությունը, իսկ բարբարախոսներին խորհուրդ է տալիս՝ երբեք չստորադասել բարբարը գրական լեզվին։ Փորձում ենք պահպանել մեր արցախյան կոլորիտը, բարբարը, որպեսզի չկորի տարիների ընթացքում։ Տեսանյութը նկարահանվել է Կապանի երկրագիտական թանգարանում, օգնել են նաև մշակույթի կենտրոնից։ Հերոսները հիմնականում դերասանական արվեստի բաժնի ուսանողներն են։ Ասում են, իրենց առջև դրված խնդիրը փորձել են կատարել առանց թերությունների։ Ես միջոցառման կազմակերպիչն էի այդ միջոցառման, և դա էր պատճառը, որ պետք է լինեի նաև գրական տարեր, պետք է լինեին իմ խոսքի մեջ։ Քանի որ ես հաղորդավարն էի, պետք է խոսեի հենց գրական լեզվով, բայց եւ պահելով արցախյան բարբարը, որը որ հիմքներ հանդիսանում տեսահոլովակի։ Երաժիշտ մարմնավորած Մերուժանը քոլեջի դուդուկի բաժնում է սովորում։ Ասում է, նախարարությունում ելույթ ունենալուն չէր պատրաստվել, անակնկալի է եկել, երբ խնդրել են նվագել։ Կատարեցինք մեր հայկական ժողովրդական երաժշտությունում հովի կանչը, դուդուկարով ես եւ Ալեքսը ընկերս, եւ այդ պահը, չգիտեմ, փայլուն էր, նաեւ ծափարությունները։ 600 տեսանյութ է մասնակցել մրցույթին, չափանիշներին համապատասխանել է 300-ը, հաղթել 12-ը։ Սյունիքից բացի արվեստի քոլեջից լավագույնն են համարվել Ագարակի միջնակարգ և Գորիսի թիվ 3 հիմնական դպրոցները։ Չափանիշները նախապես սահմանված են եղել։ Մրցութային հանձնաժողովը ընտրել է հաշվի առնելով բարբարի արտահայտչականությունը, հաշվի առնելով թե բեմականացումը ինչքանով է գեղարվեստական մոտեցմամբ իրականացվել, ինչքան աշխատանք է տարվել այդ բեմականացման կառուցման համար, երեխաների ելույթները առհասարակ, ինչքան ջանք է թափվել, բովանդակությունը ինչպիսին է, շատ լավ տեսանկյուններ ենք ստացել, բոլորն էլ հետաքրքիր, բոլորն էլ բազմազան, և լավագույն 12-ը ըստ չափանիշների ընտրվել է։ Կապանի արվեստի պետական քոլեջի տնօրենի խոսքով, այսօր բոլոր հայ մանկավարժները իրենց առջև պիտի Արցախի ոչ նյութական ժառանգությունը պահպանելու խնդիր դնեն։ Առաջին գործոնը դա պրոպագանդելն է, ներկայացնելն է հանրությանը անընդհատ ու հնարավորինս կրեատիվ տարբերակներով, որպիսի մնայուն այսպես հետ կթողնի մարդկանց գիտակցության մեջ, և շատ կարևոր է, որ ոչ միայն մշակույթի բնագավառում, այլ հենց հանրակրթական դպրոցներում նաև միջոցառումների, տարաբնույթ միջոցառումների միջոցով կարողանա ներկայացնել Արցախի խոհանոցը, արցախյան ավանդույթները, ծիսակատարությունները, գորգերը և զարդակիրառական արվեստը, ճարտարապետությունը։ Սերիա կարծիք, լավ կարծիք, 100 տարի դեմ կարծիք։